տարածված է այդ անընդհատ բնակչությանը պարտադրվող ռուսական նարատիվը, որ թրիփը դա նույն Թուրանն է։ Ինչ թրիփ, ինչ բան, մենք հանցում ենք ամբողջությունից, ինչպես կարելի է դրան գնալ եւ այլ։ Սա տիպիկ ռուսական նարատիվներ են, որ Հայաստանի ժողովրդին փորձում են դեմ տրամադրել այս կարևոր միջանցքին։ Ամերիկացիները հանձնելու են այդ կառավարումը ամբողջ այդ ճանապարհի թուրքերի միևնույն է, որևէ խնդիր չկա։ Ես ճիշտ հակառակ կարծիքին եմ, որտեղ ամերիկացիները այդպիսի մտադրություն եթե ունենային, իրենք չէին գա։ Թրիփ հասկացողություն չէր լինի։ Թուրքերին ասեին դուք եք տնօրինում, մի քիչ էլ գումար կտային, որ ճանապարհները նորոգեին, եւ դրանում ամեն ինչ կավարտվի։ Ամերիկացիները հատուկ եկեն այստեղ եւ հատուկ թրիփ են հիմնադրել, որ այդ ամբողջ ճանապարհը լինի հայ-ամերիկյան վերահսկողության տակ եւ արգելի որևէ թուրանական մտածելակերպը, գաղափարախոսությունը եւ գործողությունները։ Հենց դրա համար է Միացյալ Նահանգները այստեղ։ Թրիփը հենց դրա համար է ստեղծված։ Եվ դա բխում է ազգային շահերից Միացյալ Նահանգների, որ իրենք էլ ակտիվ դեր խաղան այս կարևոր միջանցքում եւ Հայաստանի հետ համատեղ համագործակցել։ Իրենք աջակցում են Հայաստանին։ Նույն տիպի բաներ կարելի է լսել, որ իրենք փակում են մեր հաղորդակցությունը Իրանի հետ, բան։ Հեքիաթներ են բոլորը։ Իհարկե Իրանի հետ աշխատելու ենք։ Նույնիսկ ամենադժվար տարիներին, դեռ անկախության սկզբից, երբ Իրանի հետ հարաբերությունները նույնպես լարված էին, մեր կառավարությունը ժամանակին դիմեց Միացյալ Նահանգներին, ասես գիտեք, մենք առանց այդ շրջափակված ենք պատերազմի մեջ ենք, Իրանի ճանապարհը կարևոր է մեզ համար, մենք պիտի կարողանանք ինչ-որ ապրանքափոխանակություն ունենալ։ Եվ իրենք ըմբռնումով մոտեցան, ասացին բացի ռազմական նշանակության բնականաբար ապրանքներից, խնդրեմ աշխատեք եւ աշխատեցինք։ Եվ հիմա էլ չեմ կարծում, որ իրենք արգել են իրանական գազի մուտքը Հայաստան, որը swap պայմանագրով հետո իրենց էլեկտրաէներգիա է փոխանցում։ Այստեղ ինչ-որ վալյուտաներ, միլիոնավոր դոլարներ չի ստանում իրանական կողմը։ Դա swap է։ Նույնը Թուրքմենիայից եթե մենք գազ ենք ստանալու, եթե այդպիսի պայմանավորվածություն լինի, իրենք Իրանին իրենց սահմանի մոտ գազ կտան, փոխարենը Իրանը այստեղ նույն քանակի գազ կտա Հայաստանին։ Նույն swap գործարքն է։ Եվ բանակցելուց է կախված իհարկե, բայց չեմ կարծում, որ ամերիկյան կողմը իհապես դեմ լինի։ Եթե լինեն սանկցիաներ Ռուսաստանից, խոսում են հիմա ձմռանը նախապատրաստում են սանկցիաներ Իրանի եւ Միացյալ Նահանգների հարցը կքննարկենք եւ Հայաստանը ինչպես իրեն պետք է դիրքավորի։ Եթե դեմ չեք վերադառնանք Թուրանին եւ մեկ ձևակերպմամբ դուք ներողություն թրիփին, այդ էսօր ինչքան հաճախ է այո հաճախ են դա արծարծում Թուրանի իրար համեմատությունը, որ ես էլ սխալվեցի, համենայն դեպս ոչ թե սխալվեցի, այլ ասացի այն ինչ անընդհատ ականջիս է, որ թրիփը դա նույն Թուրանն է եւ ձեր պատասխանն է ոչ, ասում եք դուք դա ոչ ճիշտ հակառակն է Թուրանի։ Հենց եկել է նրա համար, որ մեզ պաշտպանի տարբեր տիպի թուրանական դրսևորումներից։ Եվ այդ մի մասը պրոպագանդա է, որը հնչում է ավելի շատ Ալիևի շուրթերից եւ այլն։ Պետք չէ դրան հավատալ։ Այդ նույն սերիայից է, ինչ որ 300,000 ադրբեջանցիներ են գալու, Էստիլնի, անկլավ անպայման գալու են բնակեցնեն, այդպիսի բաներ չկա։ Մեզնից է շատ բան կախված նաեւ։ Համաձայն չենք, մենք ինքնիշխան երկիր ենք։ Եվ մենք ունենք մեր շատ հզոր դաշնակիցներ, իդեմս Եվրոմիության, Միացյալ Նահանգների եւ նաեւ շատ այլ երկրների, օրինակ Հնդկաստանի, որոնց շահերը համընկնում են մեր շահերի հետ այս բանը։ Եվ դրանից չօգտվել չի կարելի։ Այլ հարցը, որ որոշ երկրներ կան, որոնց ձեռնտու չէ դա, օրինակ Ռուսաստանը։ Ռուսաստանը շնորհել է, որ իր գերիշխանության տակ պետք է լինի ամբողջ հարավային Կովկասը։ Ոչ ոք այդ Ռուսաստանը իրավունք չունի մեզ պարտադրելու, մենք հանրակրվե անենք, չանենք, դա մեր անկախ ինքնիշխան պետության որոշումն է։ Եվ ոչ թե պետք է նախորոք ասել, այ դուք արեք, որ մենք իմանանք, հետո սանկցիաներ կիրառենք, այլ իրենք պետք է արձագանքեն մեր քաղաքականության քայլերին, դա իրենց իրավունքն է։ Այսինքն երբ կանդամակցենք Եվրոմիությանը, երբ կանդամակցենք Եվրոմիության մաքսային միությանը, այն ժամանակ իրենք կարող են բնականաբար իրենց ուրեմն արձագանքները ասել եւ անել։ Եվ ոչ թե ինչ-որ նախորդ կանխորոշել, որ նախորդ վախացնեն, ասեն շուտ անենք, քանի իրենք դեռ լրիվ պատրաստ չեն Եվրոմիությանը անդամակցելու, որ վախացնենք դրան, որ իրենք այդ մտքից հրաժարվեն, դա ծիծաղելի է, հասկանում եք։ Նույնը վերաբերում է իսկ հապկի մասին առացարակ խոսք չկա, որում ես բացահայտ դավաճանեց, մեզ չպաշտպանեց, նույնիսկ մի հայտարարություն չարեցին, երբ Ադրբեջանը մտավ Հայաստանի տարածք։ Կամ ինչ նշանակում Արցախը մեր տարածքը չի, այդ նույն Արցախում հայեր են ապրել, որ դարավոր ձեր դաշնակիցներն են եղել։ Հնարավոր չէր մի հայտարարություն անել գոնե։ Ասել, որ մենք
սատարում ենք, որ այս խաղաղության ձևով գնա եւ այլն եւ պատրաստ ենք պաշտպանելու այ բնակչությանը, որը անպաշտպան է տվյալ դեպքում նույն Արցախում։ Դժվար է դա անել։ Չարեցին, իսկ հիմա ասում են, դե դուք որոշեք, եթե դուրս եք գալիս, իհարկե դուրս կգանք։ Եվ կկարողանանք պաշտոնական դաշինքներ կնքել երկկողմանի, նույն Միացյալ Նահանգների հետ կամ Եվրոմիության հետ, պաշտպանության հետ կապված։ Դիտորդները ինչպես եկան եւ կարողացան պահել այդ գոտին խաղաղ եւ որևէ զոհ չեղավ։ Նույնը կգան նաեւ զինված մարդիկ, ինչի մասն է խոսքը։ Դա մեր սուվերեն իրավունքն է։ Մեր անվտանգության մասին մենք պիտի մտածենք եւ չպիտի հևենք նրանց վրա եւ այն ուժերի վրա, որոնք մեզ դավաճանեցին։ Լինի դա ռուսները, թե այլ երկիր։ Ռուս ազգի հետ կապված հարաբերությունները մի բան է, ռուսական պետության հետ կապված հարաբերությունները մի այլ բան։ Եվ տարածում է շատ բան, որ ռուսական տուրիստներին լավ չեն վերաբերվում Հայաստանում, մենք պիտի ասենք, հայտարարենք, որ տուրիստ չգնա Հայաստան։ Դե իրենք մեզ դիմում են, ասում են այս կամ այն մարդուն արտահանձնեք մեզ, հետո էլ ասում են ռուսական պրոպագանդայի հերթական հնարքներից է։ Եվ երբ որ խոսացնում են ռուսներին, որոնք հիմա Հայաստանում են, իրենք ոչ միայն շատ գոհ են, նրանց իմաստն ասում են մենք կցանկանայինք մնալ եւ ապրել Հայաստանում։ Նախ ես գտնում եմ ոչ թե Փաշինյանը ընդառաջ է գնում այդ Պուտինի ասած պահանջներին, այլ Փաշինյանը հակառակ ասում է, որ մենք հանրաքվե կանենք այն ժամանակ, երբ որ դիմում կտանք, հերթական քայլերը կանենք, դառնանք անդամության տեխնացու եւ ռեալ կլինի մեր արդեն անդամ լինել, այն ժամանակ հանրաքվեով դա կորոշի։ Լավ, ասենք։ Միանշանակ։ Դա Եթե հանրաքվերն է հենց այսօր էլ, իհարկե բնակչությունը կնախընտրի Եվրոմիություն։ Այդտեղ երկու խոսք լինել չի կարող։ Որոշ մարդիկ, որոնք ռուսական պրոպագանդայի ազդեցության տակ են կամ նախկին խորհրդային միություն վերականգնելու գաղափարախոսությամբ են տոգորոց, դրանք կարող է դեմ քվեարկեն։ Բայց տոկոսները ես իհարկե հիմա դժվարում եմ ասել, կեսից ավելին իհարկե Եվրոմիության կողմնակից է։ Նույնիսկ ավելի շատերը։ Մի մասը անտարբեր է, մի մասը ասում է տեսնենք ինչ կլինի, հակաեվրոպական, հակաամերիկյան պրոպագանդան շատ ուժեղ է։ Այդ կառավարությունը դա պետք է, դրա առաջ պետք է առնի։ Չպետք է թողնի, որ խամաճիկ ուժեր, ագենտներ, ներթափանցեն ամենտեղ, սկսած ազգային ժողովից վերջացրած կառավարության կամ հասարակական կազմակերպությունների մակարդակով։ Բացահայտ հակաեվրոպական պրոպագանդա չպետք է տարվի։ Դա իհարկե կառավարության խնդիրն է արդեն։ Մենք էլի սվոբ գործարքով գազ ենք ստանում Իրանից եւ տալիս ենք էլեկտրաէներգիա, մենք չենք տրամայնացնում, որ այդ փողը Իրանը ծախսի։ Այդ մեխանիզմը եթե կարելի ավելի մանրամասն, որտեղ այս տալիս են գազ, գազից արտադրում ենք էլեկտրաէներգիա։ Այո։ Եվ մատակարարում Իրանի սահմանամերձ շրջաններ։ Մերջ։ Հիմա գիտեք, կարող են ընկնել ծայրահեղության մեջ, ասել այդ էլեկտրաէներգիան, այ որ դուք մատակարարում եք, նրանք դա օգտագործում են, չգիտեմ, ռազմական գործարաններում եւ այլ, բայց սա դրամայնացում չի։ Կամ որ այդ էլեկտրաէներգիան այդ գազի դիմաց ստանում են, իրանք տնտեսում են ինչ-որ գումարներ եւ այդ գումարները ուղարկում են ռազմական նպատակների։ Եթե ռուսական գազը պակասի կամ դադարի գալ, մենք ավելի շատ քանակով պետք է ստանանք Իրանից։ Այդպես է հաշվարկում բոլորը։ Այդ տարբերակը կա։ Երեք ընդհանուր աղբյուր կա, միայն Իրանը չի։ Թուրքմենստանն է, Իրանն է, Ադրբեջանն է։ Մենք իրանական կողմն ենք հիմա։ Իրանական կողմի հետ կապված կլինեն բնականաբար դժվարություններ, որտեղ այդ ծավալի գազ ստանալու դեպքում բնակարանը մենք պիտի դրա դիմաց վճարենք։ Այդտեղ գալիս է կամ վճարենք այլ ծառայություններով եւ այլ։ Բայց դրա համար մենք բանակցելու ենք Միացյալ Նահանգների հետ եւ ասենք, տեսեք, այդ սա է։ Մենք երկու կողմից շրջափակման մեջ ենք։ Չնայած ձեր բոլոր կոչումներին, ճնշումներին, Թուրքիային, Ադրբեջանի վրա բացել Հայաստանի սահմանը, իրենք արհամարում են դա եւ իրենք շարունակում են փակ պահել սահմանը։ Նախապայմաններ են դնում, ինչ որ անում ես նորից են նախապայմաններ դնում։ Սա ինչ է եւ Եվրոմիությունն է նույնը պահանջում։ Սա շարունակում է չհարգել ոչ միայն մեզ, այլև մեր գործընկերներին, այնպիսի հզոր երկրներ, ինչպես Միացյալ Նահանգներն է կամ Եվրոմիությունն է։ Եվ այս պայմաններում մենք պիտի կարողանանք գոյատևել, բա որտեղից ստանանք գազը։ Այս սրանք են այլ ընտրանքները, որոնք բոլորն էլ, որոնց մի մասը գալիս է իրանական տարածքով կամ Իրանի կողմից։ Սա փոքր քանակ է, մեծ քանակ չէ, մենք պիտի կարողանանք դա օգտագործել։ Եվ կարող ենք կանոնակարգել, տեսնել, որ այդ փողը վերահսկողության, չգիտեմ, տակ լինի եւ այլն, ինչի վրա է դա ծախսվելու, թող դա դառնա բյուջեի եկամուտ Իրանի, օրինակ։ Այդպես չի կարելի։ Սա մեր շահերն է եւ մենք էլ կարևոր
գործընկերներից ենք Միացյալ Նահանգների տարածաշրջանում։ Դե ապահովեք ապաշրջապակումը։ Ապահովեք մեզ 100%-անոց երաշխիքներ կամ երաշխիքներ տվեք, որ ադրբեջանական գազը մենք կստանանք ժամանակին։ Հիմա ձեր գնահատմամբ, շնորհակալություն պատասխանի համար, ձեր գնահատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Ինչու եւ Միացյալ Նահանգներին դեռևս չի հաջողվել ապաշրջափակել, հասնել ապաշրջափակման, չնայած այս Փաշինյանն էլ չգիտես ինչու Ալիևին ոնց որ պաշտպանելով էլի ասեց, ահա գոնե ներմուծման համար ինչ որ սահման բաց է։ Այո, ինչ որ սահման բաց է, դա չի նշանակում եղան։ Ադրբեջանի կողմից, նաև Թուրքիայի կողմից։ Լավ, իսկ Թուրքիան ինչու պաշտոնապես մեզ ճանաչեց որպես առևտրային գործընկեր, հայկական ուրեմն նշաններով ապրանքները տեղ ունեն իրենց շուկայում եւ թույլ տվեց, որ այդ նույն երկաթգիծը որ գալիս է, հետո էլ գնա միանա Կարս, Թբիլիսի, Բաքու այդ երկաթգծին եւ դրանով արտահանվի պաշտոնապես։ Այսինքն ինչ որ քայլեր Դա փոքր քայլ է։ Իսկ ինչն է խանգարում, որ սահմանը բացվի։ Այ ինչն է խանգարում։ Ինչ քաղաքականություն են Թուրքիան, Ադրբեջան առանձնապես դրանից հիմա նկատի ունեմ հիմա չեն շահելու։ Դեռ կառուցված չեն երկաթգծերը Իգդիրից մինչև Նախճեվանի սահման, Մեղրի տարածքով եւ այլն։ Եվ իրենք շատ բան չեն ստանալու։ Բայց երբ որ բացվի Ախուրիկը Գյումրիից երկաթգիծը դեպի Ղարս, մենք օգտվելու ենք։ Իհարկե թուրքական կողմն էլ է օգտվելու։ Բայց Թուրքիա-Հայաստան կապերի առումով մենք ուղիղ երկաթգիծ Ադրբեջանի հետ հիմա չունենք։ Կամ մի կտոր, որ պետք է կառուցվի Իջևանի մոտ, Աղստաֆայի միացնող եւ Մեղրի հատվածը։ Դա տարիներ է պահանջելու։ Եվ այդ պատճառով ասում են, լավ է, չենք բացում, հա, ինչ-որ բաներ կանենք, մեղմացումներ կանենք, տեսնենք, դրանից Հայաստանն է շահելու, Հայաստանն է հզորանալու, Հայաստանն է կապվելու ավելի սերտ Եվրոպայի հետ, իսկ մենք Եվրոպի ասենք այո։ Եվ դուք իրավունք չունեք շրջափակելու, եւ դա շատ նաեւ միջազգային իրավունքի նորմերից է բխում, որ այդպես չի կարելի, եւ այլ։ Պետք է շատ ակտիվ ճնշում բանեցվի եւ մենք այդ հարցը պետք է դնենք մեր Եվրոմիության գործընկերների առաջ։ Բայց մենք ուզում ենք ինտեգրվենք եվրոպական շուկային եւ կա փայլուն ճանապարհներ Թուրքիայի տարածքով, թե ավտոճանապարհներ, թե երկաթգիծ, միացնող Եվրոպայի հետ, մենք դրանից չենք կարողանում օգտվել կամ ակտիվ օգտվել, այսպես ասենք։ Ինչի՞։ Այդ հարցը պետք է Հայաստանի կառավարությունը շատ հստակ դնի Եվրոմիության առաջ։ Իհարկե կառավարությունը իր հերթին շատ ավելի ակտիվ քաղաքականություն տանելով եւ միջոցառումներ մշակելով ինտեգրվելու Եվրոմիությանը, Եվրոմիության անդամակցության հետ կապված քայլեր անելու։ Այնտեղ բավականին աշխատանքներ պետք է անել, օրենքներ ընդունել, կառավարության որոշումներ ընդունել, հասնել Եվրոմիության ստանդարտներին։ Մենք թերանում ենք այդտեղ։ Մենք пассив ենք, մենք արագ չենք։ Տեսեք, Եվրոմիության հետ կապված հարցերի կոորդինացումը, ծրագրերի նախապատրաստումը եւ Եվրասիական տնտեսական միության հետ կապված հարցերը համակարգում են միևնույն փոխվարչապետը Երկրի Քորյանը։ Սրանք իրար բացառող ուղղություններ են, փոխհրաժարացնող չեն։ Հիմա ինչպես են ակողնորոշելու, որին է առաջնություն տալու, զուգահեռաբար երկուսի գծով գնալը դժվար է, երկար ժամանակ չես կարող։ Ընտրություն պետք է արվի, պետք է այդ ուղղությամբ հատուկ զբաղվող լինի։ Ես լրիվ կողմնակից եմ նրա, որ այդ ուղղությամբ մի փոխվարչապետի պաշտոն բացվի, այդ հնարավորությունը կա սահմանադրությամբ 3 փոխվարչապետ կարող է լինել Հայաստանում եւ մեկը պետք է զբաղվի ամբողջ այդ հարցերի համակարգմամբ Եվրոմիության հետ կապված աշխատանքների։ Եվ այդ բոլորը պետք է լինի շատ բաց եւ հրապարակային։ Ասվի ինչ որոշումներ, ինչ նորմատիվ իրավական ակտեր պետք է ընդունի Հայաստանը, ինչ վիճակում է, որտեղ ենք մենք հիմա եւ ինչպեսի ճանապարհային կարտեզ կա։ Ինչ պետք է անենք դա արագացնելու համար, որ դա լինի նաեւ հասարակության համար բաց փաստաթուղթ եւ հասարակական վերահսկողության տակ։ Կառավարությունը պետք է հատկապես հաշվետու լինի այդ հարցերը։ Եվ մի բան ասեմ, դա այդ փոփոխությունները, որ արվում են նույն օրենսդրական, դատաիրավական համակարգի հետ կապված, ոչ միայն կարևոր են Եվրոմիությանը անդամակցելու առումով, այլև որպես կարևոր բարեփոխում օգտակար է մեզ համար, անկախ այդ նույն անդամակցության հարցերից։ Միջազգային ստանդարտները հասնել, որակը բարձրացնել, մարդու իրավունքների ճանաչման հետ կապված հարցեր։ Այդ ուղղությամբ աշխատանքներ արվում է, իհարկե չի կարելի ասել, որ չի արվում, վերջին 10 տարում կամ նույնիսկ ավելի ինչ որ քայլեր արվել են, շատ пассив։ Ինչի դա չի արվում, ինչի դա հրապարակայինորեն չի լուսաբանվում, ինչի չկա հասարակության վերահսկողություն այդ նույն հարցերով։ Օրինակ տեսեք շատ փաստաթղթեր կան, որ թափանցիկ են, եւ շնորհիվ ռեֆորմների դրան հասել եք, օրինակ պետական բյուջեի։ Նախագծից սկսած մինչև կատարման հաշվետվության հրապարակումը, լուսաբանումը թե ազգային ժողովը ինչպես է դա ընթանում։
Համարման ձևով պետք է հրապարակայնացվի եւ լուսաբանվի Եվրոմիության հետ կապված ծրագրերի մշակումը։